Արևի առաջին շողերի հետ, մինչ քաղաքը դեռ քնած է, նրանք արտանում են, որպեսզի ապահովեն առողջ և մաքուր միջավայր յուրաքանչյուրիս համար։ Մեծամոր քաղաքի կանաչ պահապանները, մաքրություն ՍՊԸ-ի սրտացավ աշխատակիցները պատրաստ են ծառայել իրենց հայրենի քաղաքին, ապահովելով կատարյալ տեսք օրվա ցանկացած ժամին։ Աղբանության և սանմաքրման աշխատանքները սկսում ենք վաղ առավոտյանից, մինչ աշխատանքի դուրս գալը պարտադիր ստուգումը աշխատակիցների արտաքին տեսքը, մեքենաների մեխանիզացիաների սահքին վիճակ գտնվելը, գյուղական համայնքներում ունենք տեղադրված 1100 լիտրանոց տարողությամբ աղբամաններ, որտեղ որ հնարավորություն չկա տեղադրելու այդ աղբամանները, կատարում ենք շրջիկ փակ թափքով, ճշմիջ հատուկ մեքենաներով, աղբատար մեքենաներով, սանմաքրման աշխատանքները կատարում ենք մարդկային ռեսուրսներով, սանմաքրման համար նախատեսված հատուկ փոշեկուլ մեքենաներով, աշխատանքները կատարում ենք համայնքի բոլոր գյուղական տարածքներով և միշտ գյուղական ճանապարհներով։ Մաքրություն ՍՊԸ-ն Հայաստանի Հանրապետությունում սահմանում է աղբահանության և սանիտարական մաքրման նոր նշաձողեր, որի վարապացույցը կատարած աշխատանքներն են Հանրապետության խոշորագույն մասնավոր ընկերությունների վստահությունն ու գոհ քաղաքացիները։ Հիմա շատ լավ է, ժամանակին հավաքում են, շուշուտ իրար վրա գալիս են մեքենաները, հավաքում են, հավաքարանները նորմալ աշխատում են առաջվանից լավ։ Ես հարցարք շենքում էի ապրում, աղբատարը շենքի մեջն էր, փոխեցին, հակեցին, հոտը կտրվավ, աղբիս մաքրվա, բերին դրեցին, շատ գեղեցիկ էր, նորմալ։ Էն, որ ես եմ տենում, ասենք առողջը վերև կերեմ, տեսնում էլ, որ մաքրում են, փոխեցին լրի մաքրում։ Բնակիչների հետ, բարե ամպյուր, ակուրատնի, չենք նեղացնում ոչ մի բնակիչի։ Համուտ մասնագետների պատասխանատու վերաբերմունքի անհատական մոտեցման շնորհիվ քաղաքը նոր շունչ է ստանում։ Նրանց աշխատանքը պարզապես պարտականություն չէ, դա ամենօրյան նվիրում և սրտասավությունը, ընտրություն, որը կատարել են սիրով ու մեծ պատասխանատվությամբ։ Կարծում եմ, հիմնարկի անում ենք իրան ասում, որ մաքրություն, ձգտում ենք սաղսել մաքրություն, լինենք մաքրություն, դասավորենք, կլինի դա քաղաքի մեջ, քաղաքից դուրս։ Մեր բնակիչները մեզանից շատ շնորհակալ են, մենք շնորհակալ ենք մեր կազմակերպությունից, մեր բնակիչները այնքան շնորհակալ են, որ մաքրությունը պահպանվում է տեղը տեղին։ Ես իմ աշխատանքին վերաբերում շատ նորմալ, մեր աշխատանքը կապված է մաքրության հետ, մենք մեր աշխատանքը անում ենք մաքուր, գրաֆիկով, սիրով, աշխատում ենք համայնքի հետ շատ նորմալ, փորձում ենք ամեն ինչը լավ լինի, ամեն ինչը սիրուն լինի, մաքուր։ Շատ գոհ ենք մեր աշխատանքից էլ, շատ շնորհակալ ենք մեր ազմկազմից էլ, մեր մաքրություն ենք պաշտպանում, բնակիչների հետ շատ լավ ենք, ոչ մի բանից խնդիր չունենք։ Կարևորելով շրջակա միջավայրի պահպանությունն ու համայնքի բարեկեցությունը, Մաքրություն ՍՊԸ-ն ուշադրություն է դարձնում յուրաքանչյուր մանրուքի և աշխատանքները կատարում փուլային եղանակով։ Մաքրություն, աղբահանություն, աղբի տեսակավորում, աղբամանների լվացում։ Ահա այն հաջորդական քայլերը, որի ամենօրյա կատարման շնորհիվ համայնքում ապահովվում են սանիտարահիգենիկ պայմանները, ինչպես նաև մայթերի համար նախատեսված փոշեկուլների օգտագործման միջոցով ապահովվում է միջավայրի լիարժեք մաքրություն։ Մաքրություն ՍՊԸ-ի հիմնադիր տնօրեն Արտակ Այվազյանի խոսքով, ընկերությունը պատրաստ է իրականացնել աղբահանության և սանիտարական մաքրման աշխատանքներ մաքսիմալ բարձր մակարդակով մեր երկրի յուրաքանչյուր քաղաքում կամ համայնքում։ Մաքրություն ՍՊԸ-ն իր աշխատանքները սկսել է դեռևս 2017 թվականից, մատուցում ենք աղբահանության և սանմաքրման ծառայություններ, ընկերությունը ունի համապատասխան լիցենզիան շրջակա միջավայրի նախարարության կողմից, 2022 թվականից աշխատանքները սկսել ենք Արմավիրի մարզի 62 գյուղական համայնքներում և Մեծամոր քաղաքում, աշխատանքների ներգրաված են 100 և ավելի աշխատակիցներ, 20 աղբատար մեքենաներ, 4 ջրցան մեքենաներ և 5 հատուկ մասնագիտացված մայթերի համար նախատեսված փոշեկուններ։ Ունենք տեխնիկաներով հագեցած պարկ և պատրաստ ենք աղբանության և սանմաքրման ծառայությունները մատուցել այն քաղաքներում և գյուղական համայնքներում, որոնք ունեն ծառայության կարիք։
Աղբահանման աշխատանքներ, գենցաղային և արտադրական աղբի հերասում, աղբահանություն շենքերից, սեփական սեկտորից և հասարակական տարածքներից, մոլերի, առևտրային և հասարակական տարածքների սանիտարական մաքրման և աղտահանման աշխատանքներ և այս ամենը մաքսիմալ բարձր մակարդակով, վստահելով ձեր տարածքի աղբահանության և սանիտարական մաքրման աշխատանքները մաքրություն ՍՊԻ-ի հուսալի և սրտացավ թիմին, դուք նույնպես կստանաք երաշխավորված որակ և գոհացնող արդյունք ամենաբարձրակարգ սպասարկմամբ և ամենասեղմ ժամկետներում։ Մաքրություն ՍՊ, վստահելի անուն հայաստանյան շուկայում։